Այսօր Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի ՀՊՏՀ ուսանողական խորհրդի նախաձեռնությամբ Տնտեսագիտական Համալսարանում կբացվի քառորդյա պատերազմում զոհված հերոսների անվան լսարան։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հետ համատեղ ստեղծված լսարանի բացման հանդիսավոր արարողությանը մասնակցեց նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Արգելի ներկաներ, որպես Համալսարանի ռեկտոր, ես իմ գոհունակությունն եմ հայտնում մեր աշխատակազմին, ուսանողներին, ուսանողական խորհրդին, բանակի հետ նման հարաբերությունների մշակույթ ձևավորելու համար։ Կարծում եմ, որ մեր ուսանողները և դասախոսները ճիշտ են հասկանում ու գնահատում բանակի դերը մեր կյանքում։ Մեծարգով պարոն նախարար, ես իմ երախտագիտությունն եմ հայտնում ձեզ ուսանողների, դասախոսների այդ նախաձեռնություններին ձեր մեծ աջակցության համար։ Դեռևս չի եղել մի դեպք, որ դուք չաջակցեք մեր ուսանողներին իրենց նախաձեռնություններում։ Սիրելի ուսանողներ, ես ուզում եմ մեր հպարտությունը հայտնել նաև, որ մենք այսօր ունենք նման պաշտպանության նախարար։ Պարոն նախարար, ձեր մարդկային արժեքները, ձեր տեսակը հպարտացնում է մեզ։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուր հանդիպման ժամանակ մեր ուսանողները նոր լիցք են ստանում, հպարտանում, որ ունեն նման արժանի նախարար։ Շնորհակալություն, և ես ցանկանում եմ, որ այս կապը, դու բանակ կապը ավելի ամրապնդվի և մենք ամեն վայրկյան հիշենք մեր հերոսներին։ Շնորհակալություն։ Հարգարժան պարոն ռեկտոր, թույլ տվեք պաշտպանության նախարարության ողջ անձնակազմի և անձամբ հիմնանունից ողջունել այս միջոցառման բոլոր մասնակիցներին, հատկապես պրոֆեսորադասախոսական կազմին և մեր սիրելի ուսանողներին, ուսանողական խորհրդի ղեկավարությանը և ասել հետևյալը, որ իմ համար մեծ պատիվ է գտնվել Երևանի Պետական Տնտեսագիտական Համալսարանում, և մշտապես ընդունելով հրավերքը, ես իմ պարտքն եմ համարում գտնվել և բանակ հասարակություն կամ կապի ամրապնդման շրջանակներում խորացնել բանակի կապը Հայաստանի Հանրապետության բուհական ողջ համակարգի հետ։ Այս ուղերին ոչ միայն պաշտպանության նախարարը, այլ պաշտպանության նախարարության ողջ ղեկավար կազմը հանդիպում է բոլոր բուհերի հետ և կրթության և գիտության նախարարության, պաշտպանության նախարարության փոխադարձ համաձայնության շրջանակներում մենք տարին գոնե մի քանի անգամ և հատկապես կարևոր միջոցառումների և այս տարի հատկապես Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի շրջանակներում համապատասխան միջոցառումներ անցկացնում, արիության դասեր անցկացնում և նաև կիսվում այն ողջ գործընթացի կատարող միջոցառումներից, որը որ այսօր մենք համատեղ իրականացնում ենք։ Եվ իմ համար պատիվ է, որ այս միջոցառումը համընկավ նաև քառորդյա պատերազմի մեր նորօրյա հերոսներին նվիրված լսարանի բացման արարողությանը և ռեկտորի հետ մենք մեծ պատվով առաքելությունն իրականացրեցինք, որովհետև կարծում եմ, որ հայ ժողովրդի նորօրյա պատմությունը առանձնահատուկ է պայքարով և այդ պայքարը շարունակական է, հատկապես երբ գոյություն ունի հակամարտության խնդիր և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ողջ ժողովուրդը փորձում է ինքնորոշվել և իր զարգացումը, իր ապագան ապահովել ինքնորոշված Հայաստանի Հանրապետության հետ միասին համակայլ քայլերով ապահովել մեր երկրի, մեր հայ ժողովրդի զարգացումը։ Եվ այդ քառորդյա պատերազմի մեր հերոսները ևս մեկ անգամ ապացուցեցին, որ այն պայքարը, որ մեր սերնդակիցներն են մղել, այդ պայքարը իզուր չի անցել, այդ պայքարում մենք տարել ենք հաղթանակներ, ունեցել ենք հաջողություններ և ամենամեծ ձեռքբերումը, որ մենք ունեցել ենք, դա մեր անկախությունն է
Հայաստանի Հանրապետության ազատ անկախ արարումն է, մեր գործունեությունն է եւ իհարկե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առաջընթաց քայլերով առաջ գնալն է, ձևավորելն է մի այնպիսի երկիր, որը որ ոչնչով չի կարող եւ չի զիջում տարածաշրջանի եւ ընդհանուր առմամբ երկրագնդի վրա գտնվող երկրներից, ովքեր որ կառուցելով իրենց կառուցվածքային բոլոր օղակները ապահովում են ժողովրդի խաղաղ արարումը եւ նրա զարգացումը եւ քարոզիա պատերազմը կարծում եմ որ ցույց տվեց որ մեր հերոսները կատարեցին այն ինչ իրենց արժեք դրված էր պաշտպանության բանակը գտնվելով կարելի ասել հակառակորդի ագրեսիայի հենց կենտրոնում կարողացավ իր հրամանատարական կազմով, իր ենթականներով, զինծառայողներով իր աչքի դրված խնդիրը կատարել, պաշտպանել մեր հայրենիքի սահմանները դեռ ավելին, այնպիսի հերոսություններ ցուցաբերել, որոնք որ վառ օրինակ են հանդիսանում մեր ողջ ժողովրդի համար, մեր մտած սերնդի համար, որտեղ առանց հերոսությունների մենք չենք կարող ունենալ հաջողություններ։ Չափազանց դժվար ժամանակներ են մենք այսօր ապրում, եւ այդ դժվար ժամանակահատվածում անկասկած անհրաժեշտ են մարդիկ, որոնք որ ավելի նվիրված են եւ նրանց ազնվիրության շնորհիվ է, որ մենք կարողանում ենք ունենալ հաջողություններ։ Եվ այդպիսի մարդկանցից էին այն բոլոր հերոսները, որոնց նկարները այսօր լսարանում մենք տեսանք, եւ որքան էլ որ այսօր մենք ցավ ապրենք, որովհետև ֆիզիկապես մեր մարտական ընկերները, մեր զինծառայողները մեր հետ չեն, բայց այն ամենանիվ ցավը շարախվում է նրանց կատարած սխրանքի հետ, բերում մեր համար հպարտության եւ անկասկած նաեւ կարծրանում որպես պատասխանատվություն մեր երկրի ապագան կերտելու, մեր երկրի ապագան կերտելու համար։ Այս հանդիպումները պաշտպանական քաղաքականության մաս են կազմում։ Եվ կարծում եմ, որ յուրաքանչյուր երկիր պետք է իր ռազմական ներուժը ունենա, որի համապատասխան մասն է երկրի տնտեսությունը, երկրի բանակը իր զորավարական ռեսուրսներով եւ նաեւ երկրի հայրենասիրական դաստիարակությունը, հատկապես մտած սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակությունը։ Մստապես առնչվելով տնտեսագիտական համալսարանի ռեկավարության հատկապես ուսանողական խորհրդի հետ ես տեսնում եմ այս հետևական աշխատանքը, որ դուք իրականացնում եք հատկապես ռազմահայրենասիրական դաստիարակության ուղղությամբ, որովհետև բուհում շատ-շատերը ծառայել են բանակում, շատ-շատերը նաև պետք է շարունակեն իրենց ծառայությունը բանակում, իրենց համանդրական պարտքը տալով, եւ անչափ կարեւոր է, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ չեն ծառայել, մշտապես կապ ունենալով բանակի հետ ծանոթանան եւ նախապատրաստվեն զինվորական ծառայության, իսկ ովքեր որ ծառայել համապատասխան պատրաստություն են ձեռք բերել, համապատասխան ունակություններ են ձեռք բերել, կազմակերպվածություն, տղամարդկային, կամային հատկանիշներ, այդ ամենը անհրաժեշտ է, որպեսզի պատշաճ կերպով նաև կիրառվի քաղաքացիական առօրյա գործունեության մեջ, այսինքն մենք պարտավորվում ենք հասարակությանը վերադարձնել այնպիսի քաղաքացիներ, ովքեր որ պիտանի են մեր հասարակությանը եւ մեր ժողովրդի հետ համակայլ քայլում են եւ բանակում ձեռք բերված փորձը փոխանցելով մնացածներին ավելի այսպես մեծ թափ են տալիս մեր առօրյա գործունեության մեջ։ Եթե դուք նկատել եք համապատասխան վերլուծություններ իրականացրել եք, ապա կտեսնեք, որ վերջին տարիներին ոչ միայն բանակում, այլ նաև Հայաստանի Հանրապետությունում մենք իրականացնում ենք ռազմավարական բնույթի միջոցառումներ, մարզումներ, հրամանատարաշտաբային զորավարժություններ, տարբեր ռազմավարական բնույթի զորավարժություններ, որոնք որ ուղղված են մեր երկրի նախապատրաստմանը, երկրի պաշտպանության խնդիրներին։ Եվ այդ ամենի գագաթնակետը 2015 թվականին մեր բոլորիս կողմից անցկացված շանթ 2015 զորավարժությունն էր, որի ընթացքում մենք փորձարկեցինք բոլոր այն ուղղությունները, ինչ անհրաժեշտ է երկիրը ագրեսիայից դիմագրավելու համար։ Դա երկրի
առաջին հերթին տնտեսությունն է իր բոլոր ճյուղերով, բնակչության գաղափարական հայրենասիրական պատրաստությունն է, ներքին քաղաքականությունն է, արտաքին քաղաքականությունն է, կրթության և գիտության հնարավորությունների օգտագործումն է զինված ուժերի նպատակով և իհարկե վերջում զինված ուժերի կիրառումը և այն ոգևորությունը, որի հիմքում ընկած էր լայնածավալ նախապատրաստական աշխատանքները, ինչ մենք տեսանք 2015 թվականին, իր արտացոլումը ստացավ նաև քառորյա պատերազմի ժամանակ մեր իշխանության բոլոր թևերի պատրաստականությունը, հատկապես այն կամավորական շարժումը, որը տեղի ունեցավ և կամավորների ջոկատները և նաև շատ-շատ անհատներ, կազմակերպություններ, որոնք որ բարոյական, ֆինանսական, տնտեսական աջակցություն ցուցաբերեցին Արցախին և այդ ամենը իր արդյունքը տվեց։ Նրանք լրացրեցին բանակի շարքերը, ձևավորելով մի այնպիսի կուռ մարտակարգ, որը որ կանգնեցրեց հակառակորդին, թույլ չտալով համապատասխան գործողությունների ծավալումը դեպի խորքը, դեպի Արցախի պաշտպանության խորքը։ Այս ամենը մեր համատեղ ջանքերի արդյունքն է և եթե չլիներ այն լայնածավալ կատարված աշխատանքները, հատկապես ռազմահայրենասիրական դաստիարակության ոլորտում, մենք չէինք կարող ունենալ հաջողություններ։ Ես ուզում եմ այս պահին իմ շնորհակալական խոսքը ասել ուսանողական խորհրդին, պարոն Խարացյանին, որ լայնածավալ միջոցառումներ են այսօր իրականացնում բանակ հասարակություն կապի ամրապնդման շրջանակներում, մշտապես լինելով բանակի հետ սերտ կապերի մեջ, մշտապես այցելություններ կատարելով զինված ուժերի տարբեր զորամասեր, առաջիկից, տարբեր մեր գործունեության կետեր, մենք տեսնում ենք, թե ինչ մեծ խնդիր է կատարում հայ զինվորը, մշտապես լինելով զինվորի կողքին, մենք մտնում ենք նրա այսպես վիճակի մեջ, տեսնում, թե ինչով է շնչում, ինչ պատրաստության մակարդակ ունի, ինչ գաղափարների տեր է հայ զինվորը և համոզվում ևս մեկ անգամ, որ եթե չլինի այսօր հայ զինվորը, հայկական բանակը, դժվար է մեր անվտանգության ապահովման խնդիրները բարձր մակարդակի իրականացնելը։ Հատկապես մեր համար շատ կարևոր է առաջի գիծ այցելելը, որտեղ որ մեր զինծառայողները զգում են մեր ժողովրդի տակ շունչը, զգում են մեր երիտասարդների աջակցությունը և դրա շնորհիվ է, որ մեր զինվորը այսօր կանգնած սահմանին իր պատրաստականությամբ, իր գաղափարական բարձր մակարդակով, ըմբոստ կեցվածքով նայում է դեպի առաջ և անհրաժեշտության դեպքում հրամանատարների հետ միասին մարտավարական նոր ձևեր, նոր հնարքներ հորինելով կարողանում է պաշտպանել մեր հայրենիքի սահմանները։ Այս ամենը անհրաժեշտություն է, առանց այսպիսի միջոցառումների, առանց փորձի փոխանակման, առանց արիության դասերի, իհարկե մենք չենք կարող մեր երիտասարդներին ներկայացնել այն վառ օրինակները, որոնց հիման վրա մենք կարողանում ենք ունենալ հաջողություններ։ Ինչպես չներկայացնել, օրինակ, Արցախի հերոս Ռոբերտ Աբաջանի հերոսությունը, դրսևորումը առաջի գծում, երբ մարտական դիրքերում ամբողջությամբ ետ մղելով հակառակորդի խոշորածավալ հարձակողական դիվերսիոն գործողությունները, դիրքում բոլորը զոհվում են, ինքն էլ կարող էր այդ դիրքը թողնել, բայց լինելով դիրքում ինքը զանգահարում է իր վերադաս հրամանատարությանը և ասում, որ հրամանատար, ես բոլորը դիրքում զոհվել եմ, մնացել եմ միայն ես, քիչ հետո ես էլ չեմ լինի, այնուհետև ինքն իրեն պայթեցնում և իր հետ տանելով հակառակորդի մի քանի դիվերսանտների կյանք, որից հետո ուրեմն հակագրողող ստորաբաժանումները հակագրողում են, ոչնչացնում այդ խումբը հակառակորդի և տեր է լինում այսօրվա մեր այն դիրքերին, որը որ տվյալ հատվածում է։ Այդպիսի վառ օրինակներ այսօր շատ կան և վառ օրինակներ եղել են նաև արցախյան ազատամարտի ժամանակ, որոնց հենց օրինակները ներկայացնելու համար են ուրեմն պատրաստում այսպիսի լսարաններ,
որպեսզի մենք համապատասխան հետևություններ անենք։ Իսկ հետևությունը, իհարկե, գտնվելով անչափ այսպիսի կարևոր գումում, հետևությունը մեկը պետք է լինի, որ յուրաքանչյուր երիտասարդ իր գործունեության շրջանակներում իր կյանքի ամեն մի ժամանակահատվածում չափազանց պատասխանատու պետք է մոտենա իր առջև դրված խնդիրներին, հատկապես ուսմանը։